Երեք վարչապետ Փաշինյանը Իրանում հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է լինել տարանցիկ երկիր իրանական գազի համար, և Իրանի նախագահն էլ կարծես ասաց, որ պատրաստակամ են ավելի մեծ ծավալներով գազ վաճառել, նաև խոսեց Վրաստան, հա Հայաստանի միջոցով ինչքան հասկանում ենք գազի վաճառքի մասին, ինչ կարող եք ասել, սա որքանով է հեռանկարային Հայաստանի համար։ Այդ հնարավորությունը իհարկե միայն դրական կարող է ազդել Հայաստանում եղած ենթակառուցվածք արդյունավետ օգտագործելու համար, կարծում եմ այնտեղ կան չօգտագործված ծավալներ, ինչքան տեղյակ եմ իմ գործընկերների կողմից հնչեցված կարծիքներից, այսօր եղած հզորությունները թույլ են տալիս առնվազն կրկնապատկել քանակները, սակայն ավելի մանրամասն պարզաբանումներ ստացվում են, որ էներգետիկայի նախարարության գործընկերությունը։ Մի հարց էլ ես հասկանում եմ, որ դուք չեք ոլորտի պատասխանատուն, բայց այնուամենայնիվ տեխնիկապես, այսինքն խողովակաշար Իրան-Հայաստան գազամողի թույլ կտա, որպեսզի Հայաստանը էականորեն բարձրացնի Իրանից ներմուծվող գազի ծավալները, խոսքը գազ էլեկտրաէներգիայի գործարքի մասին չէ, այլ դրանից դուրս, օրինակ բնակչությանը սպառման համար կամ Վրաստան տարանցելու համար։ Ասացի իմ պատասխանի սկզբում, որ այո, որքան ես տեղյակ եմ, առնվազն այդ ընդհանուր պոտենցիալի կեսն է օգտագործվում կամ ավելի պակաս։ Իսկ գազամուղի։ Այո։ Այո։ Համապատասխանաբար պատասխանն է այո, մանրամասները էներգետիկայի նախարարության։ Պարոն նախարար, իսկ իրանական ներդրումների ապահովություն կա Հայաստան վերջում մեկ տարվա ընթացքում ինչ-որ ընկերություն կա, որ ներդրում է կատարել քաղաքը։ Վստահ եմ կան, մեկը կարող եմ առնվազն նշել, հիշում եք, որ Վանաձորում իրանական մեկ ներդրող հետաքրքիր արտադրություն է նախաձեռնել, արդեն սարքավորներ են կերված տեղակայված, գազաբալոնների պլաստիկ արտադրություն է դա իրենից ներկայացնում, կողմնորոշված է լինելու արտահանմանը, հիմնական արտահանման շուկաները դեպի Ռուսաստանի Դաշնություն և Եվրոպա։ Ասում են, որ գարնանը արդեն վերջին սարքավորումները կներկրվեն և արտադրությունը կգործարկի, վստահ եմ, որ միակ իրանական ներդրումը չէ։ Իսկ առաջիկա կան ընկերություններ, որ պատրաստվում են նորից ներդրումներ անել իրանական ընկերություն։ Վստահ եմ, որ այո։ Նույն ներդրողները ունեին նաև այլ ներդրումային ծրագրեր, դրանք չեմ կարող ասել, թե պատրաստվածության ինչ աստիճան էին և որքան շուտ կանցնեն իրականացման փուլ, բայց իրենք ունեն նաև երկրորդ ծրագիր առնվազն։ Իսկ ազատ տնտեսական գոտում Մեղրու, այսպես ուշան մնա ներդրումներ, որ տեսակ ազատ Մեղրու ազատ տնտեսական գոտու հետ կապված կազմակերպական խնդիրներ կան, որոնք հիմա ընթացքի մեջ են, սակայն այդտեղ ռեժիմը, եթե մենք մտածում ենք ընդհանրապես ներդրումների մասին և արտահանման պոտենցիալը ավելացնելու մասին, շատ չի տարբերվում նրանից, ինչ որ Հայաստանում, որովհետև Հայաստանում եղած բոլոր մյուս ռեժիմները նույնպես բավականաչափ բարենպաստ են և ներդրումների և եվրասիական տնտեսական միության տարածք արտահանելու համար։ Այսինքն այդ տեսանկյունից ներդրումների պոտենցիալը ուղիղ չի կապված նրանից, թե երբ կշահագործվի Մեղրու ազատ տնտեսական գոտին, բայց իհարկե փոխկապված։ Երբ շահագործվի, ինչն է խնդիրը, որ չի շահագործվում, որտեղ շատ էր խոսում այդ մասին, ներդրումներ կարող են իրանական ներդրումների մասին հատկապես խոսք, խնդիրը որն է։ Ներդրումները, խնդիր իրական կազմակերպական հարցեր են դրանք, խնդիր չէի անվանի, հողերի ձևակերպումների հետ կապված հարցեր կան, գիտեք, որ ներկայում Մեղրու ազատ տնտեսական գոտու ամրացված հողամասը 2 հեկտարը չի գերազանցում, հեռանկարում նախատեսվում է, որ պետք է այդ տարածքները սկզբում 10, հետո մինչև 50 հեկտար ընդլայնման պլան ունենան, որոշակի նախապատրաստական աշխատանքներ են եղել ընթացքի մեջ, ավարտվելուն զուգահեռ կտրվեն նաև շահագործման իրավունքները։ Երեք առնվազն եղել է պարոն Ավինյանը չինական մեկնարկություն, որը միավորում է Չինաստանում ալյումինե արտադրանք, արտադրող կազմակերպությունների, շուկաներն են եվրոպական շուկաները, նշված կազմակերպությունների, եթե հայերեն, ապա Գուամենգ էր գերվում, իսկ իրենք մոտավորապես նման անունով կարող ենք ասել։ Այդ կազմակերպությունը նախատեսում է Հայաստանում մոտ 40 հեկտարի վրա արդյունաբերական գոտու
հիմնում և շարգործում, արտադրանք ալումինե իրերից կահույք, նպատակ ունենալով արտահանել դեպի եվրոպական երկրներ։ Պարոն Խաչատրյան, ընդհանրապես ներդրումների իրենց կողմից հնչեցված ծավալը, ինչպես ճիշտ նկատեցիք, մոտ 100 միլիոն դոլար, բայց դա միակ ծրագիրը չէ նույնպես, նախատեսվում են նաև լոգիստիկ հաբ ձևավորել Վանաձորում, հաշվի առնելով երկաթգծի մոտ գտնվելու հնարավորությունը, և դա երկրորդ ծրագիրն է, որը թույլ կտա ոչ միայն իրենց արտադրանքը արտահանել կամ կազմակերպել այդ արտադրանքի արտահանման առնչվող հարցերը, այլև, ինչպես իրենք շեշտեցին, զարգացնել Հայաստանյան արտադրության համակերպը դեպի Եվրոպայի դեպի Չինաստան արտահանելու ենթակառուցված, և նաև նպաստել նրան, որ չինական բարձր որակի արտադրանքը կարողանա ունենալ Հայաստանում ավելի կազմակերպված և ճիշտ ձևով ներկայանա Հայաստանում։ Իսկ Հայաստանից Չինաստան արտահանումները ինչպես կարող են ընդհանրապես նաև Չինաստանի հետ տնտեսական հարաբերությունների խորացման ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվում, նրանց միլիարդանոց շուկայից օգտվելու նաև ինչ հեռանկարներ կան։ Կարծում եմ, որ հեռանկարները բավական մեծ են, հասկացված չեն մինչև վերջ։ Մենք ունենք շատ փոքր քանակությամբ արտահանում, ոչ մեծ խմբականակներով գինու նկատմամբ է որոշակի ընտրություն եղել, եղել են նաև բանակցություններ մեր տեղական արտադրողների հետ։ Ինչպես ճիշտ նշում եք, հիմնական մեր խնդիրը նաև, որ առաջարկ պետք է ձևավորել բավականաչափ մեծ քանակությունը, որպեսզի դեպի Չինաստան արտահանումը ներդրվածին հարցով, ժամանակի հարց է, երբ որ կլինի… Այն ծավալ շուկա է հնարավորություններ կան այնտեղ, և ժամանակի ընթացքում, տեսեք, ամեն ինչ փոխադարձել է, երբ մենք խոսում ենք հիմա ներդրումների և ներդրողների մասին, որոնք հաճախ լինում են Հայաստանում, գիտեք, որ չինական շատ մեծ նախաձեռնությունը մեկ գործունեության նախաձեռնությունը, որը նպատակ ունի ինտեգրել չինական շահերին, տնտեսական շահերին, հարակից որոշ տարածներում եղած հնարավորությունները։ Մենք գտնվում ենք այդպիսի ընտրակության գոտում, դա է պատճառը, որ տարվա ընթացքում բազմաթիվ են այն չինական պատվիրակությունները, որոնք ներդրումային ծրագրերը իրականացնելու հնարավորությունը կինակի նպատակով, այսինքն մեր Հայաստան։ Այդ փոխադարձ այցելությունների արդյունքում նաև վստահ առաջանում են հարցերը, որոնք վերաբերում են Հայաստանյան արտադրանքների Չինաստան արտադրանքի հնարավորությունների։ Այսինքն, երբ որ խորանում են փոխադարձ տնտեսական կապերը, դրանք նաև մեծացնում են արտահանման հնարավորությունները։